ուղիղ եթերում Նոր Նորքի թաղապետը հարվածում է ակտիվիստի միայն նրա համար, որ նա տեսանյութ է հրապարակել, իրենց խոսքով դա չի համապատասխանում իրականությանը։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Սա առաջին հերթին խուլիգանություն է, ակնհայտ, մի քանի հոգով ծեծի են ենթարկում մարդուն, ակտիվիստին, հայհոյում են եւ այդ նույն թաղապետն էլ Հանրապետություն կուսակցությունից նաև հայհոյախառն բառամթերք էր օգտագործել։ Այո, դրանից առաջ հեռախոսազրույցով հայհոյանքներ էր հնչեցնում ակտիվիստին, որ չի համապատասխանում տեսանյութը իրականությանը։ Սա պետք է քրեական, ուրեմն, դատավարության կանոններով, հա, այսինքն քրեական հետապնդման ենթակա դեպք է, պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի թաղապետը, վարչական շրջանի ղեկավարը Նոր Նորքի, իսկ բայց սա միայն քրեական պատասխանատվության թեմա չէ, սա արդեն նաև քաղաքական պատասխանատվության թեմա է, եւ քաղաքական պատասխանատվությունը պետք է տարածվի Տիգրան Ավինյանի վրա, գործող քաղաքապետի, եւ Հանրապետություն կուսակցության վրա, որովհետեւ փաստացի մեկի եւ մյուսի նշանակման, հա, համագործակցության այդ իրենց կոալիցիայի արդյունքն է այդ մարդու կառավարումը, Տիգրան Մարգարյանի կառավարումը։